ուրախ եմ անկախությունից հետո մենք չենք ունեցել ոսկե մեդալ 2015 թվին Հարութն էր երրորդ տեղը գրավել աշխարհի առաջնության այս տարի էլ Հարութը կրկնակի բրոնզե մեդալը կիրառավ աշխարհի առաջնության բայց մենք ոսկե մեդալ չունեինք ու փարկասո ես կարացա այս հարուսն էլ կոտրել ու նվաճել այդ մեդալը Ներվերի պայքար էր երևի ավելի շատ ես էլ վերջինն էի մասնակցում վստահ էի իմ վրա կոնկրետ վարժությունս 100% անոց կարողանում էի անել ոչ մի թերություն ասենք չեղեմ ու մաքուր կատարելու վրա էի գնում մաքրությունով կարողացա երրորդ տեղը գրավեմ ասենք ես էլ պատրաստ եմ էլի հայազգին լավ մեդալներ նվաճեմ որ հայազգը ուրախանա միշտ էլ կարողացել ենք ուրախացնենք ինչ որ չափով մեր դրոշը բարձր ենք միշտ պահել թիմը մի ընտանիքը բոլորը իրար հետ են ես բոլորի արդյունքն են թիմային աշխատանքը այո մրցավարություն ես անում եմ նա համար որ գոնե օբյեկտիվություն ունի որտեվ դժվար է այս սուբյեկտիվ մարզաձևը գնահատականը որ բոլորը ստենում ենք աշխատում ենք մենք մեզից ենք սկսում պահանջել կամաց կամաց քայլ առ քայլ մենք գնում ենք առաջ ու սպասում ենք ճիշտ ասած դժվարը չենք հավատում բայց փաստորեն ինքը պատրաստ էր Արտուրը ու մնացածն էլ շատ լավ ամենաիրանց լավ կատարումներն են կատարել ես ու շատ ուրախ ենք շատ գոհ ենք հələ չենք էլ հասկանում ինչա կատարվել